Հա։ Այս անգամ սխալվեց։ Զորավարժության ժամանակ չպետք է տենց բան անեի։ Նույն բանը կարելն էր պատերազմական իրավիճակում։ Մենք հո իրան պետք է չթողենք այդ վիճակում։ Հիմա խաղաղ պայմաններում ինքը պետք է զգա, որ մենք միշտ իր կողքին ենք։ Իսկ եթե այդ չզգաց, հաստատ պատերազմական իրավիճակում հույսը մեր վրա չի դնի։ Դուզ ես ասում։ Է, լավ չեղավ։ Լավ, դու գնա վաշտ, ես սա։ Դզվեք, դզվեք, տղեկ, դզվեք։ Աջ, դարձ։ Դեպի շարահրապարակ, աջ ուսն առաջ, երկով, քայլով, մարշ։ Ձախ, ձախ, ձախ։ Պատերազմ է գնում, բարով գնացեք։ Պատերազմ է գնում, բարով գնացեք։ Վարդարի հայուն է։ Տեղում։ Կանգ, առ։ Ջամշեյան։ Խես ժպտալով երգում արա։ Ապեր, ճիշտ ասած, ես ու պապիկս բան էինք հիշե տենց ծիծա։ Կարող ես այդ անցյալի պատճառով մեր ներկան փչան արա։ Հայրենասիրական երգ եք երգում, նորմալ երգ եք։ Լավ, լրջացեք հլը մի հատ։ Երկով, քայլով, մարշ, ձախ, ձախ։ Պատերազմ ենք գնում, բարով գնացեք։ Պատերազմ ենք գնում, բարով գնացեք։ Կանգնեք մի հատ հլը։ Արա, ի՞նչ է կատարվում քո հետ։ Հո, վերջ, Մակար ջան, էլ չեմ ծիծաղա։ Ավեր ուղղակի բան ասում, մտքովս չեմ կարող ինձ պահել։ Լրջացի մի հատ, Ջամշոյան։ Չեմ կարող ինձ պահեմ։ Լավ, լավ, ապե, վերջ, վերջ, վերջ։ Արա դի լավ էլի Գամշոյան։ Հիմա անշուշտ ծլվելիքն ու քո ուրախ տրամադրություն արա։ Լավ, դզվեք։ Երկով, քայլով, մարշ, ձախ, ձախ։ Պատերազմ ենք, է։ Կանգ առ։ Արա Ջամշոյան արա։ Ջամշոյան, դզզվցուցիր թողիր էլի։ Քեզ ինչ կրնաս նորմալ պախես։ Բա հայրենասիրական երգն էդ մալ կերգեն։ Տղամարդուն վայել ձևով երգ ա եղավ։ Ոնց ելնել է, հələ տղամարդ ելնել չի։ Այո, որտեվ տղամարդ ելնելու համար խրցով մազ պտի դոշի տաճի։ Լավ, վերջ, դզվեք։ Ապեր, այս անգամ շատ լավ կերգեմ։ Հա, պրոստը ես իմ ինչ ա կատարում հետս, մեջը զամի քանի ա, ինչ ա։ Всё, դու էլ չես երգելու։ Քաջիկը թող երգի։ Ոչ մեկը չի երգելու։ Սա շարահրապարակից հետո ես քեզ կասեմ, արա։ Քայլով, մարշ, ձախ, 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 աջ, ձախ, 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 աջ, ձախ։ Վաղը առաջի քննությունդ է։ Հա, վաղը երեք քննություն պիտի հանձնեմ։ Մարտավարություն, շարային կանոնադրություն ու կրակային։ Ամեն ինչ պետք է անես, որ սերժանտ տան քեզ։ Հա։ Էդ չէի լսե, որ քչով այ կսեի արեք հանեք ընձի։ Չէի լսե, որ կսեի առաջին ընձի պիտի հանեք։ Դե լսում էի, որ գոռում էիր, բայց չգիտեի, որ առաջինը քեզ պետք է հանեմ։ Բկայր։ Բկայր մի ատմ տեսնեիր ինչի կկոռայ։ Կարող է սիրտս էր վատծե։ Դու դիտմամբ չես եկի։ Դիտմամբ չես եկե, դիտմամբ ինձի չես անեմ, պես քու մոմենտովը դա օպշի կմտածեք կրնակ դեմ ելնի քանզի։ Դե չէ, որ առաջինը քեզ չեմ հանա, այդ հարցում սխալվել եմ։ Ես վերջերս շատ չուչուտ ես սխալվում, Արման։ Շատ չեմ սխալվում։ Ես ընդամենը այդ մի դեպքը ասեցի։ Դու ընդամենը այդ մի դեպքը ասեցիր, իսկ ես շատ հաճախակի կտեսնեմ, որ դու կսխալվիս։ Նայեք, այնպես չեղնի, որ էշ մեկից սկի բարև էլ չտամ։ Ժամանակը կգա, կտենանք իրար ոնց կբարևենք։ Դո ինչեղ պիտի բարևենք, այ քեզի բան պես կմտածես, պիտի կամ խնդրեմ, սեմ բարև ձեզ, ինձի բարև տվեք, հա։ Ծո լսե, Մելոյին դուք չեք ճանաչում, вообще չեք ճանաչում։ Ու սրանից հետո մի հատ եմ զորավարժություն կա, մի հատ եմ բան եղավ։ Մեկը տանգար չփորձվի, գա կզնից օգնություն սպասեք, կամ մտածեք, որ ես ձեզի պիտի օգնեմ։ Հասկացաք։ Ուրիշ ձևի կեղնի արդեն։ Բարի ծառայություն։ Բայց ոնց որ լավ չի գնում գործերը, հա։ Դա այդքան էլ իմ սրտով չի։ Ես իսկականից սխալ արեցի, որ իրան առաջինը չհանեցի վաշտից։ Այդ փոխում ես մարտավարությանդ ձևը։ Չէ, մենք էլի պետք է Մելոյի հետ ելնենք շատ սառը ու իմիջիայլոց։ Գիտեմ, որ Մելոյի հետ դժվար ա լինելու, բայց պետք է ամեն ինչ անենք, որ հասնենք մեր նպատակին։ Լրիվ չափերն անցել է, ստո կտես ես դրան ինչ եմ անելու։ Լրիվ չափերն անցել է, ես իրեն ասեմ երկի բերերը բացե ծիծաղում է։ Ճամշն էլ է տխուրի մեջ լինել։ Հա։ Արիստ էլ է, արա դու։ Կանի, կանի, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Նայեք ինչ կենք, դեղեք։ Խաչիկ, դու երգելուց ինչ-որ դե լավ էր, չէ՞։ Ես կասեի շատ լավ։ Ես էլ կասեի շատ լավ։ Մենակատարին պիտի փոխենք։ Յա, հա, բայց տես ոնց կլինի, անի Մինաս ջան։ Ճամշ, դե թարմություն է պետք, հասկնաս։ Համեն ձիգ թվար քաջիկ նոր երգի ավելի հայրենասիրական կիանի։ Հա, բայց հիմն էլ է հայրենասիրական, Մինաս ջան, յան, ինչ ես ասում։ Հիմա ոնց որ ախր սա հայրենասիրական է, բայց դու ասում ես Ճամշ, մեզի ավելի հայրենասիրական է պետք։ Արի լե, քաջիկ։ Արի, սա ազատ տեղ է կայանի։ Այսպես։ Դավայ, քաջիկ ջան, մի հատ հայրենասիրական երգ երգի։ Խեղճ մշեցիք մեռան լալով, օտար երկրներ ման գալով, խեղճ մշեցիք մեռան լալով, օտար երկրներ ման գալով, Օսման կուզի ջնջել մզի, զարթնիր լավ մռնիմ քզի, թուրք շուն կուզի ջնջել մզի, զարթնիր լավ մռնիմ քզի։ Լավ էր։ Հա, ինձ էլ դուր եկավ։ Վատ չէր։ Հա, բայց ես էլ կարամ այ Մինաս ջան երգեմ։ Ճամշ, դե մի Վարուժը պիտի երգի։ Մենք պիտի ընտրենք ամենալավին։ Հա, բայց հայ քոչարը տոնեմ իմն էլ հետը։ Ինքը սերժանտ է, ինքը ոնց կար ամենակատարը լինի։ Հա, ինչ ելենք որ սերժանտ է։ Վարուժ ջան, լե երգի։ Երազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ, հույսդ մեծ, քարքարոտ երկիր, ես մի բուռնեմ քո հողի, ես մի ծիլնեմ քո արտի, ես մի թերթնեմ քո ծաղկի, հայրենի երկիր, Հայաստան։ Ջան։ Մալադեց։ Ջան, ախպեր ջան։ Ախպենյակ, բայց ասում եմ, թո վաշտը որոշի էլի ով այդ մենակատարը լինելու։ SMS-ների սկզբունքով, հա մի ոնց է արվում ամենտեղ։ Հա, հենց այդպես է, դենենք SMS-ով սա վաշտը պիտի ընտրի։ Դե հա։ Դե մի հատ էլ ես երգեմ, իմ ծիծաղը հիմա вообще չի գալիս, հա։ Քու ծիծաղն ընդհանրապես պիտի չի գա այդ մալ հայրենասիրական երգեր երգելուց։ Ճամշ, կարևորը լավ երգելը չէ, կարևորն որ այդ հայրենասիրական ոգի բարձր ծնես։ Որ լավ չի երգեցիր, քաջիկ է կյանի մենակատար, երգի։ Ես կերգեմ։ Դավայ, գնաց։ Գնաց։ Թիփի բարա մութ գիշերին պտտվում էր ֆիդային փամփուշտները հաչափ գացած հրացաներ ուսերին։ Քաջ ֆիդայիներ, ջան ֆիդայիներ, ձեր մայրերը ձեզ ղուրբան, Մշո Սուրբան, Սուրբ Կարապետ, թող լինեն ձեզ պահապան, Մշո Սուրբան, Սուրբ Կարապետ, թող լինեն ձեզ պահապան։ Մեզի մենակադար պետք չէ, հերիք չէ։ Մենք եռակադարով հանդես կու գանք։ Բա որ կարում ես սենց երգես, ինչի՞ չէիր երգում։ Քաջ ֆիդայիներ, քաջ ֆիդայիներ, ձեր մայրերը ձեզ ղուրբան, Մշո Սուրբան, Սուրբ Կարապետ, թող լինեն ձեզ պահապան, Մշո Սուրբան, Սուրբ Կարապետ, թող լինեն ձեզ պահապան։ Տեսաք տղեկը ոնց էին կռվում։ Տղեկ, ես ուզում եմ, որ դուք ավելի լրջորեն վերաբերվեք այս մեր զորավարժություններին։